24th of April, 2020. A day of commemoration of the Armenian Genocide, but not like any other. 2020 թվականի ապրիլի 24-ը հայոց ցեղասպանության ոգեկոչման օրն է, սակայն այն նման չէ մյուսներին։ Առաջին անգամ է, որ ոգեկոչումը տեղի է ունենում վիրտուալ աշխարհում, օնլայն տարբերակով։ Երևանում ծիծեռնակաբերդում այսօր միլիոնավոր մարդիկ չկան, հավաքներ չկան այն հիմնական վայրերում, որտեղ հայերը հավաքվում են ողջ աշխարհում։ Ես կվերադառնամ օրինակ 2015 թվական, երբ մենք կարողացանք մեծ ոգեկոչման արարողություն կազմակերպել Ստամբուլում, որը պահանջում էր հազարավոր մարդկանց ֆիզիկական ներկայություն։ Դա հնարավոր չի լինի այս տարի որևէ տեղ, սակայն ցեղասպանության ճանաչումը, այն ժամանակ գործված մեղքերի ճանաչումը, կատարված հանցագործության ճանաչումը չպետք է կանգնի։ Ես ուրախ եմ, որ իմ փոքր նպաստն եմ ունեցել իմ երկրի Լյուքսեմբուրգի կողմից 2 տարի առաջ ցեղասպանության ճանաչման գործում, եւ ես նաեւ ուրախ կլինեի այս տարի ոգեկոչմանը ֆիզիկապես մասնակցել։ Սակայն դա հնարավոր չէ, մենք բոլորս գիտենք թե ինչու, բայց միևնույն ժամանակ մենք բոլորս գիտենք, որ տարբերություն չկա։ Ցեղասպանությունը կատարվել է եւ ցեղասպանությունը երբեք չպիտի կրկնվի։ Այսպիսով այս անգամ վիրտուալ, բայց ավելի ուժգին ոչ միայն հիշում ենք, այլ նաեւ պահանջում, որ կատարվածը երբեք չմոռացվի եւ երբեք չկրկնվի նորից։